Donne-moi ton cœur, baby, ton corps, baby. Donne-moi ton bon vieux funk, ton rock, baby, ta soul, baby. Chante avec moi, je veux. Հնդկաստանը աշխարհի երկրորդ խոշորագույն թեյ արտադրող երկիրն է Չինաստանից հետո, ներառյալ հայտնի Ասամ և Դարջիլինգ թեյերը։ Ըստ նախագծային հանձնաժողովի նախագահի տեղակալ Մոնթեք Սինգ Ահլուալալի 2013 թվականին նախատեսվում էր թեյը պաշտոնապես ճանաչել որպես Հնդկաստանի ազգային խմիչք։ Թեյը նույնպես Ասամի պետական խմիչքն է համարվում։ Համաձայն Հնդկաստանի Արևտրի և Արդյունաբերության պալատի 2011 թվականի դեկտեմբերին հրապարակված զեկույցի, Հնդկաստանը որպես աշխարհի խոշորագույն սպառող օգտագործում է թեյի համաշխարհային արտադրության գրեթե 30%-ը։ Չնայած սպառմանը, Հնդկաստանը նաև խոշորագույն արտահանող է համարվում Չինաստանից հետո։ Հնդկական ավանդական խոհանոցում վաղուց օգտագործվում էին բույսերի և համեմունքների բուժական հատկություններից, ինչպիսիք են հիլը, սև պղպեղը, քաղցր արմատը, դաղցը և այլը, և թեյերը, որոնք ավանդաբար պատրաստվում էին բույսերի տերևներից և համեմունքներից, օգտագործվում են դարեր շարունակ չնչին և լուրջ վնասվածքների դեպքում։ Թեյը նույնպես խառնվում է այս ավանդական խոտաբույսերի հետ։ Հնդկաստանում թեյի սպառման մասին առաջին հստակ փաստաթուղթը եղել է Ռամայանայում մեր թվագրությունից առաջ 750-ից 500 թվականներին։ Հաջորդ հազարամյակների ընթացքում հնդկական թեյի փաստաթղթերը կորցվել են պատմության մեջ։ Այլ արձանագրություններ կրկին հայտնաբերվել են մեր թվարկության առաջին դարում՝ բուդայական վարդապետներ, Բոդհիդրամարայի և Գան Լուի պատմություններում, որոնք կապված են թեյի հետ։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ թեյը եղել է Հնդկաստանի արևելյան և հյուսիսային հատվածներին հատուկ մշակաբույս, և այն մշակվել ու սպառվել է հազարավոր տարիներով։ Հնդկաստանում թեյի արևտրային արտադրությունը չի սկսվել մինչ բրիտանական արևելահնդկական ընկերության ժամանումը, որից հետո հողատարածքների մեծ մասը հատկացվեցին թեյի զանգվածային արտադրության համար։ Հնդկաստանը այսօր աշխարհի խոշորագույն թեյի արտադրողներից մեկն է, իսկ թեյի ավելի քան 70%-ը սպառվում է երկրի ներսում։ Մի շարք հայտնի թեյեր, ինչպիսիք են Ասամը և Դարջիլինգը, նույնպես աճում են Հնդկաստանում։ Հնդկական թեյի արտադրությունը աճեց և այսօր ունի իր սեփական համաշխարհային ապրանքատեսակները։ Այն դարձել է աշխարհում տեխնոլոգիապես հագեցված թեյի արդյունաբերության ոլորտներից մեկը։ Թեյի արտադրությունը, սերտիֆիկացումը, արտահանումը և Հնդկաստանի թեյի արևտրի բոլոր այլ կողմերը վերահսկվում են Հնդկաստանի թեյի խորհրդի կողմից։ Բարի կալուստ Գյումրի, Հերբսենթանի թե արան, եթերում եմ Եվրոպույս հաղորդաշարը, այսօր պատրաստենք հնդկական թեյի մասալա։ Մասալան անուշաբույր թե է, որը մեկ անգամ խմելուց հետո դառնում է ձեր սիրելի և նախընտրելի թեյը։ Հնդկական համեմունքների և տաք կաթի ներդաշնակ համադրությունը չի կարող անտարբեր թողնել էկզոտիկ ըմպելիքների սիրահարներին։ Ըստ էության, մասալան կազմված է համեմունքներից, այսինքն մասալա թեյը հնդկական կաթով թեյի համար նախատեսված համեմունքների շարք է։ Բաղկացած այդ արջինից, մեխագից, իմբիր, հիլ, դաշնագույն շաքարից, հնդկական սև թեյից, սկսենք իմբիրից։ Աղջին oh,
ավելացնում մեխակ, հիլ, և սև պեղպեղ, այս ամենը մարացնում ենք, ավելացնենք սև թեյը, պատրաստ է, հիմա մոդենանք առարանին, ավելացնենք կատ, մի քիչ ջուր, ավելացնենք դարչնագույն շաքար, 3 կտել, և սպասենք մի քիչ կատը եռա, ավելացնենք մնացած հումքը, կատը եռալուց հետո ավելացնենք մեր պատրաստած հումքը, առնենք իրեն, ավելացնենք սև թեյը հնդկական, թեյը պատրաստ է, վերջ, մեր թեյը պատրաստ է, հնդկական մասալա կարող ենք խմել, համեցեք Գյումրի, Ռիշկովի 5, Մեղրուպույս թեյարան վայելելու մեր ֆիրմային թեյերը։